Վաչեանք Արտավազի որդի Վաչե Մամիկոնյանը հայոց սպառապետ Ներխոսրով 2-րդ կոտակ արշակունի թագավորի եւ Վրթանես կաթողիկոսի օրոք։ Նա տաղանդավոր զորավար էր եւ իր հավատարիմ զինակիցների Վահան Ամատունու Ռշտունի իշխանների հետ հաճախ է ճակատամարտել Պարսից ու Կովկասյան լեռնական զորքերի դեմ եւ հաղթել էր միշտ։ Նա ամուր պատվար է եղել արշակունյաց գահին եւ միշտ պատժել է ըմբոստ կամ դավաճան նախարարներին։ Այդպես նա պատժեց Որդունի եւ Մանավազյան նախարարական տներին, որոնք միմյանց դեմ կռվելով վրթովում են Հայաստանի անդորը։ Շուտով նոր վտանգ հասունացավ։ Մասկուտների սանեսան թագավորը թշնամացավ հայոց Խոսրով արքայի հետ եւ հավաքեց իր իշխանության ներքո գտնվող Կովկասյան ժողովուրդներին, հոներին, փոխերին եւ այլոց։ Թափառական վաճկատուն ցեղերի անթիվ մի բազմություն ներխուժեց Հայաստան եւ առաջացավ մինչեւ Սատաղ եւ Ատրպատականի Գանձակ քաղաքները, վերցրեց մեծ ավար եւ բազում գերիներ։ Խոսրով թագավորը Վրթանես կաթողիկոսի հետ գնաց Կոգովիտի դարոյնք ամրոցը, որտեղ նրանք մնացին 1 տարի։ Ապա զորավոր Վաչե Մամիկոնյանը, որ այդ ժամանակ երկար ճանապարհորդության էր դուրս եկել դեպի հոնած երկիր, վերադարձավ հայրենիք։ Նա նախարարների գնդով արձակվեց Սանեսանի բանակի վրա, կոտորեց բոլորին, ազատեց գերիներին, ապա սպառապետն իր զորքով շարժվեց դեպի Արարատյան դաշտ, Վաղարշաբաթ քաղաքում գտավ Սանեսանին բուն գնդի հետ։ Վաչեն հանկարծակի արձակվեց քաղաքի վրա, Սանեսանի զորքը նահանջեց դեպի Օշական գյուղը, Օշականի մոտ տեղի ունեցավ ճակատամարտ 335 թվականին։ Հայոց սպառապետն իր զորքով ջարդեց ալանների, մասկուտների, հոների եւ մյուս ցեղերի բանակը։ Վաչեի կողքին էին նրա քաշ նիզակակիցները՝ Բագարատ Բագրատունին, Մեհենդակ ու Գարեգին Ռշտունիները, Վահան Ամատունին, Վարա Կամինականը եւ ուրիշներ։ Ամբողջ դաշտը լցվեց դիակներով, նրանց մեջ էր նաեւ Սանեսանը, որի գլուխը բերեցին Խոսրով թագավորին։ Այսպես Սանեսանից լուծվեց Սուրբ Գրիգորիսի վրեժը։ Հայոց երկիրը խաղաղվեց, Խոսրով թագավորը հրամայեց պարգևներ տալ պատերազմած բոլոր քաջերին։ Վաչե զորավարին արքան տվեց տիրույթներ, ջանջանակի ակունքները, ջրաբաշխը եւ ցլի գլուխը բոլոր փոքր գավառներով։ Ապա Խոսրով թագավոր հրամայեց Վաչեին, որ նա հավաքի բազմաթիվ մշակներ եւ նրանց միջոցով անտառներից կաղնու տնկիներ հանի ու տնկի Արարատ գավառում, սկսած Գառնի արքունի վերթից մինչեւ Մեծամորի դաշտը դվինի բլուրը։ Արքայի հրամանը կատարվեց։ Ամբողջ այդ տարածքում տնկվեցին կաղնու մատղաշ տնկիներ եւ այն կոչվեց Խոսրովակերտ, ներկայիս Խոսրովի անտառը, որ հին անտառի մի մասն է կազմում։ Սակայն շուտով հայերի խաղաղ աշխատանքը նորից ընդհատվեց Պարսից շապուհ արքայի նորից արքան նորից հարձակվեց Հայաստանի վրա։ Խոսրով թագավորը հրամայեց Բզնունյաց նահապետ Դատաբեին դուրս գալ թշնամու դեմ եւ արգելել նրա առաջ խաղացումը։ Բայց Դատաբեն կռվելու փոխարեն դավաճանաբար մատնեց հայոց զորքը, որը մեծ կորուստներ կրեց։ Դրանից հետո Խոսրովն իր մոտ հավաքեց զորքը 30,000 զինվոր եւ Վաչե սպառապետի ու բոլոր նախարարների հետ գնաց շապուհի դեմ։ Տեղի ունեցավ ահեղ ճակատամարտ Վանալճի հյուսիսում, Արեստ անվանում։ Հայերը հաղթեցին, իսկ Վաչե զորավարն ու Վահան Ամատունին բռնեցին Դատաբեին, բերեցին Խոսրովի մոտ, ապա հրամայեցին քարկոծել։ Նրա կինն ու որդիները գտնվում էին Ախթամար կղզում։ Վաչեն նավով մոտեցավ կղզուն եւ բոլորին կոտորեց։ Դատաբեի տոհմը ոչնչացավ, իսկ կալվածքները հանձնեցին արքունիքին։ Դրանից հետո Պարսից թագավորը չդադարեց պատերազմել հայերի դեմ։ Խոսրով արքան ամբողջ զորքը տվել էր Վաչե սպառապետին եւ Վահան Ամատունուն։ Նրանք հաճախ էին ստիպած լինում պատերազմելու եւ ետ մղելու Պարսից զորքի գրոհներն ու պաշտպանելու երկիրն ավերումից։ Այս ժամանակաշրջանում էր, որ շապուհ արքան, ձգտելով անպայման հաղթել հայերին, հսկա բանակով կրկին մտավ հայոց աշխարհ եւ սաստիկ պատերազմ բռնկվեց հայերի եւ պարսիկների միջեւ։ Այդ պատերազմում իր շատ զինակիցների հետ զոհվեց նաեւ Վաչեն, հայոց քաչ սպառապետը։ Վրթանես եպիսկոպոսապետին մնում էր մխիթարել բոլորին, Խոսրով թագավորին, զորքին, ամբողջ ժողովրդին եւ սահմանել օրենք ամեն տարի նրանց հիշատակը ոգեկոչելու մասին։ Իսկ Վաչե զորավարի որդուն, Արտավազնին, որը մանուկ էր, հոր պատիվն ու սպառապետությունը տվեցին։ Զորավարությունը տվեցին արշավիր կամսարականին և սյունած անդովք իշխանին,
որովհետև նրանք Մամիկոնյան տոհմի փեսաներ էին։ Նրանց հրամայվեց խնամք տանել պատանի արտավազդի նկատմամբ, որպեսզի մեծանա և փոխարինի սպառապետ հորը։ Վաչյանք, Վարդանանց և Վահանյանց նման հայրենիքի ու եկեղեցու պաշտպանության նվիրյալներ էին պետության հուսալի պատվարն ու Մամիկոնյան տոհմի ավանդապահները։